Ռոբերտ Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի նախագահության տարիներին պաշտոնական Ստեփանակերտը բազմիցս բարձրացրել է Ղարաբաղյան բանակցություններին մասնակցելու հարցը։ Այսօր Երևանի պետական համալսարանում լրագրողների հետ զրույցի ընթացքում հայտարարեց Հայաստանի երկրորդ ու երրորդ նախագահների օրոք Լեռնային Ղարաբաղի վարչապետի պաշտոնը զբաղեցրած Արայիկ Հարությունյանը։ Իսկ թե ինչ են պատասխանել Հայաստանի այն ժամանակվա իշխանությունները պաշտոնական Ստեփանակերտին, Արայիկ Հարությունյան այսօր չհստակեցրեց։ Դուք էլ եք կարծում, որ Լեռնային Ղարաբաղը պետք է մասնակցի բանակցություն։ Պարտադիր պետք է մասնակցի։ Այդ դեպքում Հայաստանի նախին իշխանությունները, ներողություն, Հայաստանի նախոր երկու նախագահների օրոք եւ Ռոբերտ Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի Ղարաբաղը չեր մասնակցում, բայց այդ հարցը որևէ հաջողություն չեն կարձանագրել։ Բայց այդ հարցը չեր բարձրացվում, ի՞նչ կարող է։ Միշտ էլ բարձրացվում է։ Միշտ էլ ոչ, իհարկե ոչ։ Իհարկե, տասնյակ անգամ Ղարաբաղի իշխանությունները բարձրացրել են, որ հարցի լուծումը հնարավոր է միայն Արցախի իշխանությունների բանակցության գործընթացի մասնակցելու, բայց լուծումը Արցախի եւ ինչու՞ չէ նաեւ Հայաստանի Հանրապետության մեր հայրենակիցների որոշման առթիվ։ Ինչ է ձեզ պատասխանում իշխանությունները Հայաստանի այդ ժամանակ առաջինը։ Չեմ պատասխանում։ Հարությունյանին խնդրեցինք պարզաբանել։ Ձեզ չէին պատասխանում, թե դուք հիմա այդ հարցի հետ կապված։ Ես կոնկրետ ես հարց չեմ տվել, ինձ որ այդ հարցին պատասխան տան։ Ես այդ հարցը հնարավորություն չեմ ունեցել։ Իսկ երբ որ Արցախ որպես քաղաքական գործիչ, որպես քաղաքական գործիչ ես հայտարարում էի, որ դեմ էինք մադրիդյան սկզբունքներին, ձևաչափին եւ այլն։ Մոտ 1 շաբաթ առաջ 24 News-ի տված հարցազրույցում Լեռնային Ղարաբաղի պաշտպանության բանակի նախկին հրամանատար Սամվել Բաբայանը ուշագրավ հայտարարություն արեց։ Կամ միջազգային խնդիրների լուծման մեխանիզմ։ Սուր կոնֆլիկտները մեր երկրագնդի վրա լուծվելա մանդատային տարածներով, ասենք փոխանվելա մանդատը վերցնումա, ասենք եթե Կովկասը համարում ենք Ռուսաստանի դրույթի տակ, հա, ինքնա այստեղ իշխողը, մանդատը վերցնումա Ռուսաստանը, գծագրումա մի հատ քարտեզ, հա, որով որ այդ մարդիկ կամաց-կամաց զարգանում են այդ տարածքի վրա, ինտեգրվում են իրար հետ եւ այլն եւ այլն, որը որ արվածա Պալեստինայում, որը որ ժամանակին արվելա Կիպրոսում, որը որ տարբեր տեղերում կիրառվելա։ Արմբաբան, նման կոնֆլիկտները այդ ձև կարա լուծվի, բայց նստել ասել Ադրբեջան, Հայաստան պետք է իրար հետ համաձայնվեն, խնդիրը լուծվի, դա չի կարա լուծվի։ Արայիկ Հարությունյանին այսօր խնդրեցին արձագանքել։ Ես նշեցի, որ մանդատի փոփոխություն չենք տեսնում։ Ենկա Եվրամիության, ես բազմաթիվ հասցրել եմ արդեն ավելի մանրամասն ներկայացել մանդատի ազդեցությունը։ Նույն Ռուսաստանի, սկսած 1813 թվականից, Գյուլիստանի պայմանագրից հետո, ինչպես է հայաթափվել Հայ-Արցախը, ինչպես է առաջին հերթին հայաթափվել Քաշաթաղի եւ Շահումյանի շրջանը, այսինքն Արցախի եւ Հայաստանի կապող, ինչպես ինչ իրավիճակի են եղել 17-18 թվականին, երբ որ առաջին համաշխարհային պատերազմում հաղթող Ռուսաստանում տեղի ունեցավ հեղափոխություն, որը ամբողջությամբ հայերի երազանքը կործան, չգիտեմ, չստացվեց։ Դրա համար պետք չի մի երկրի վրա, այո, Ռուսաստանը մեզ համար շատ կարևորագույն եւ գլխավոր գործընկերն է, եղբայրն է, չգիտեմ, տնտեսական առումով նույնը, բայց դա չի նշանակում, որ մեր մանդատը որոշման պետք է տա Ռուսաստանին։ 2017-ի փետրվարին Լեռնային Ղարաբաղում սահմանադրական փոփոխությունների հանրակրվեի արդյունքում կառավարման կիսանախագահական ձևից անցում կատարվեց նախագահական կառավարման։ Վարչապետի պաշտոնը վերացավ եւ նախագահն է ղեկավարում կառավարությունը։ Արցախի նախագահ Բակո Սահակյանի հրամանագրով նույն թվականի սեպտեմբերին Արայիկ Հարությունյանը նշանակվեց Լեռնային Ղարաբաղի պետական նախարար։ Հարությունյանը Արցախի անփոփոխ վարչապետն էր 2007 թվականի սեպտեմբերից։ Հայաստանյան Թավշյա հեղափոխությունից հետո անցած տարվա հունիսին Արայիկ Հարությունյանը հրաժարական ներկայացրեց, սակայն շարունակում է գլխավորել Արցախի խորհրդարանում ներկայում մեծամասնություն ունեցող ազատ հայրենիք կուսակցությունը։ Սպասվում է, որ գալիք տարի Լեռնային Ղարաբաղում պետք է կայանան նախագահական ընտրություններ։ Առաջադրվելու մտադրության մասին արդեն իսկ հայտարարել են Լեռնային Ղարաբաղի անվտանգության խորհրդի քարտուղար Վիտալի Բալասանյանը, Լեռնային Ղարաբաղի պաշտպանության բանակի նախկին հրամանատար Սամվել Բաբայանը։ Լրատվամիջոցների հրապարակման համաձայն ընտրություններին մասնակցելու մտադրություն ունի նաև Արցախի խորհրդարանի ղեկավար Աշոտ Ղուլյանը։ Սասնած ծրեր կուսակցության ներկայացուցիչների խոսքերով, իրենք մտադիր են Լեռնային Ղարաբաղում իշխանափոխության հասնել մինչև 2020 թվականը, սակայն եթե այդ ծրագիրը չիրականանա, նույնպես կմասնակցեն այդ ընտրություններին։
Լեռնային Ղարաբաղի նախկին վարչապետին այսօր հարցրեցինք, մտադիր է իր թեկնածությունն առաջադրել մյուս տարվա նախագահական ընտրություններին։ Ես խնդրում եմ քաղաքական այդ թեման չանդրադառնալ, որտեղ բազմաթիվ անգամ պատասխանել են, որ ես չեմ որոշողը, ես լինելով կուսակցության ղեկավար, կուսակցության անդամ, որոշումը կայացնելու համագումարին։ Ձեր կուսակցության ամենամեծ կուսակցությունն է Ղարաբաղի։ Ես պարտավոր եմ հարգել կուսակցության համագումարի որոշումը, ցանկացած որոշում։ Իսկ դուք անձամբ ինչ եք, ինչ մտքեր ունեք, այսպես ասեմ։ Այսօր իմ մտքերս ավելի շատ հանդիպումներ հանրության հետ, ուսանողության հետ, փորձս անցած ճանապարհը սկիսվելու ներկայացուցիչ։ Իրականում գործընկերս նկատի ունի ձեր անձնական դիրքորոշումը ընտրվելու վերաբերյալ։ Ես չեմ մասնակցելու, այդ հարցը չենք քննարկում եւ սա քարոզարշավ չէ։ Սա լեկցիա է, աշխարհում ցանկացած պետական բարձրաշրջան գործիչ փորձում է իր փորձը փոխանակել։ Այսինքն կուսակցության առանցքային դեմքեր նշում են, որ նախագահի հա կուսակցության թեկնածուն հենց դուք եք։ Դա իրենց անձնական կարծիքն է։ Համագումարը երբ որ լինի, մենք այսօր զբաղված ենք նաև կուսակցական շինարարությամբ։ Համագումարը երբ է կայանալու, պանոն։ Երևի սեպտեմբեր, հոկտեմբեր չենք որոշել։